Լեռնային Ղարաբաղի ռեժիմի ղեկավար Արայք Հարությունյանը խոստովանել է, որ Շուշան ազատագրվել է ադրբեջանական բանակի կողմից։ Editor TV-ի հայտնում է, որ այս մասին հայկական լրատվամիջոցները տեղեկություն է տարածել։ Արայք Հարությունյանը Խանգենդիում հանդիպել է ռեժիմի նախկին պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանին։ Հանդիպման ժամանակ քննարկել են Խանգենդիում գրվող զինծառայողների հետ։ Հանդիպման ընթացքում Արայք Հարությունյանը հայտնել է, որ ադրբեջանական բանակը արդեն Շուշայից հարձակում է Խանգենդիի վրա։ Այս հայտարարությունը արդեն ապացուցում է, որ ադրբեջանական բանակը գտնվում է Շուշայում և ոչնչացնում է հակառակորդի ռազմական թիրախները։ Հարությունյանի մեկ այլ խոստովանությունը կապված է Սեյրան Օհանյանի հետ։ Ըստ որոշ տվյալների, Օհանյանը ծանր վիրավորվել է Շուշայի մարտերում։ Այսօր Արայք Հարությունյանը նշել է, որ Մնացականյանը ղեկավարում է ընթացիկ գործողությունները, իսկ սա ցույց է տալիս, որ Սեյրան Օհանյանը ոչնչացվել է ադրբեջանական բանակի կողմից։ Շուշան ազատագրելիս հետո խախտական ադրբեջանական բանակի նկատմամբ ցանկացած դեմադրություն անիմաստ է։ Այ հայ մայրեր, քույրեր, ձեր որդիներին, եղբայրներին, ամուսիններին մի ուղարկեք Մահվան, Սարգսյանների, Փաշինյանների, Հովանեսյանների անձնական շահերի համար։ Հանձնվեք հայ սպաներ ու զինվորներ, մի մերնեք ձեր սպյուրքի ղեկավարների, ձեզ Մահվան ուղարկած հանցավոր Փաշինյանի ղարավարության գեղ խոստումների համար։ Ինչու պետք է անիմաստ զոհաբերություններ անեք և Մահվան գնաք։ Մի հավատացեք Նիկոլի Ստերին, պայքարեք Դավիթ Տոնայանների, Արմեն Սարգսյանի, Զոհրաբ Մնացականի, Նիկոլ Փաշինյանի նման հանցագործների դեմ։ Ձեր խոսքը ասեք, նրանք ուզում են ձեզ ու երեխաներիդ ոչնչացնել։ Էլմիր Հաթեմլի, Editor TV։